Ողջույն հայր, ողջույն ծովափնյա բարձրակարգ ու բարձրորակ հանգիստը նախընտրող հայ ազգ։ Մենք շարունակում ենք գտնվել Հուրգադայում եւ շարունակում ենք բացահայտել Sunrise հյուրանոցների ցանցը։ Այս անգամ կծանոթանանք Sunrise Holiday Resort հյուրանոցի հետ։ Անհատական տրանսֆերով օդանավակայանից հյուրանոց ընկած հեռավորությունը կազմում է մոտ 10 կիլոմետր, իսկ տևողությունը 15-ից 20 րոպե։ 5 աստղանի այս 16 պլյուս հյուրանոցը գտնվում է Կարմիր ծովի ափի առաջին գծում։ Միասին անցնենք ներս եւ տեսնենք, թե ինչպիսի տեսք ու կառուցվածք ունի տվյալ հյուրանոցը։ Գնացինք։ Հյուրանոցը բաղկացած է 7 հարկից, որի sea view համարներից բացվում է գեղեցիկ տեսարան դեպի Կարմիր ծովը։ Կենտրոնական մուտքից ներս ընդունարանն է գրանցման հատվածը, որի երկրորդ հարկում գտնվում է սպասասրահի լոբի բարով։ Այս հարկում են գտնվում նաև բիլիարդի խաղասեղանը եւ բանկոմատները։ Անցնենք առաջարկիլներս եւ ցույց տամ ձեզ այստեղի համարները եւ առաջին համարը, որը ուզում եմ ձեզ ցույց տամ, կոչվում է Junior Suite City View։ Անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք, ինչպես ասում են, եւ մուտքից դեպի ձախ այստեղ լոգարանն է, լուսավոր, մաքուր, թարմ, վերանորոգված, լոգախցիկը ցույց տամ, տրոպիկական ցնցուղով, սովորական ցնցուղով, բավականին մեծ, տարողունակ, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցները բնականաբար, այստեղ ֆենն է, խորշորացնող հայելին, խնամքի համար նախատեսված կոսմետիկ միջոցներ, զուգարանը, անցնենք առաջարկիլներս, լոգարանից դուրս եւ դեպի ձախ, այստեղ նախասրահն է, որտեղ կա բազմոց, այսպեսի բազկաթոռ, սեղան, զգեստապահարանը, Երկին մեծ, տարողունակ, հավելյալ ծածկոցը, խալաթները, կախիչները, չորանոցը, այսպես հատվածում սեյֆն է, դաժոկ, կոշիկի շոր, թելասեղ, դարձյալ հավելյալ բարձ, ծածկոց, անցնենք առաջ, ասեմ որ բավականին մեծ ու ընդարձակ համար է, այստեղ աշխատասեղանն է, իր հայելիով կամ շպարվելու հատվածը կանանց աղջիկների համար, Այստեղ սառնարանն է, որտեղ կան զովավցի ճմպելիքներ, ջուր, գազավորված հյութեր, նրա կողքին գտնվում է TV-ն, TV-ի մոտ սուրճի թեյի հատվածն է, դարձյալ դարակներ, եւ այստեղ արդեն ննջելու հատվածն է king size մահճակալը, իր բոլոր հարմարություններով, լուսավորությունով, փափուկ եւ մի փոքր չոր բարձերով շարժվենք առաջ, դուրս գանք պատշգամբ, ցույց տամ ձեզ տեսարանը պատշգամբից։ Պատշգամբից բացվում է տեսարան դեպի քաղաքը։ Փողոցը այստեղի։ Ճիշտ է փոքրինչ աղմկոտ է, բայց պատշգամբի դռները մաքսիմալ ձայնամեկուսացված են։ Ցույց տամ ձեզ հաջորդ համարը, որը կոչվում է Premium Jacuzzi Suite Sea View։ Անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք մուտք ենք գործում համար եւ մուտքից աջ այստեղ լոգարանն է, բաժանված երկու մասի, տվյալ հատվածը loft է, չկան դռներ։ Ցույց տամ ձեզ ձախ հատվածը, որտեղ կա լոգախցիկ, տրոպիկական ցնցուղով, սովորական ցնցուղով, խնամքի համար նախատեսված կոսմետիկ միջոցներով, լոգախցիկի այս պատը ապակի այդ թափանցիկ, որը բնականաբար ծածկվում է։ Հաջորդ հատվածը այստեղ արդեն զուգարանն է, մաքրամաքուր, լուսավոր,
Ասեմ, որ տվյալ կատեգորիայի համարները անցել են ինովացիա, այստեղ ֆենն է, այլին, լվացարանը և կոսմետիկ միջոցներ, պարագաներ, ավելի ճիշտ, գլխի բախիլ, սանիտարական տոպրակ, բամբակ, խոշորացնող այլին, լոգարանի դիմաց գտնվում է քլոզեթը, այստեղ գտնվում է սեյֆը, տեսագիտեք արդեն, կոշկի շոր, թելասեղ, ռաժոկ, պայուսակ, զգեստապահարանը, մեծ տարողունակ, խալատներն են այստեղ, հավելյալ բարձերը, ծածկոցը, այլին, չորանոցը, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ նախասրահը կամ ննջելու համար նախատեսվածը, որը հա այսպիսի հետաքրքիր ձևով տարանջատված է TV-ով։ Սկսենք այստեղից, աշխատասեղանն է բնականաբար հայլիով, շպարվելու հատվածը կամ թեյի սուրճի հատվածը, սառնարանը, այստեղ բազկաթոռն է, իր բազմոցով, սեղանով փոքր և մահճակալը king size, իր բարձերով հարմարավետ, լուսավորությունով գեղեցիկ, դուրս գանք պատշգամբ, որտեղից բացվում է գեղեցիկ տեսարան դեպի կարմիր ծովը, այստեղ կա տապչան, հարմարավետ և ջակուզին, որը նախատեսված է տվյալ համարում հանգստացողների համար։ Ցույց տամ ձեզ հաջորդ համարը, որը կոչվում է Superior Sea View։ Անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես ներխուժում ենք ներս և ցույց տամ ձեզ միանգամից լոգարանը, որը գտնվում է մուտքից դեպի աջ, լվացարանը այստեղ, ֆենը, խոշորացնող այլին, կոսմետիկ միջոցները, պարագաները, զուգարանը, լոգախցիկը, սովորական սնցուկա այստեղ միայն, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցները, սրբիչները, լոգարանի դիմաց գտնվում է զգեստապահարանը, որտեղ կան խալատները, կախիչները, հագուստները կախելու համար, չորանոցը, այս հատվածում սեյֆն է, հավելյալ բարձը, ծածկոցը, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջելու հատվածը, տվյալ համարը բաղկացած է երկու առանձին մահճակալից, այստեղ TV-ն է, թեյի սուրճի հատվածը, դարակները և բնականաբար սառնարանը, որը լի է զովացուցիչ ըմպելիքներով, գազավորված հյութեր, ջուր, աթոռ իր սեղանով և դուրս գանք դուրս, ցույց տամ թե ինչ տեսարան է բացվում պատշգամբից։ Իսկ պատշգամբից բացվում է աննկարագրելի գեղեցիկ տեսարան դեպի կարմիր ծովը, լողավազանը, լողափը, մի խոսքով այս հրաշք տեսարանը։ Ցույց տամ ձեզ հաջորդ համարը, որը կոչվում է Premium Room Sea View։ Անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ նախասրահից անցնելով մի փոքր առաջ ձախ հատվածում այստեղ լոգարանն է։ Իր բոլոր հարմարանքներով, լուսավոր, մաքուր, ֆենը, ցույց տամ ձեզ նրա հզորությունը։ Միջին կարգի կարելի ասել հզորություն ունի, զուգարանը, լոգախցիկը, սովորական ցնցուղով, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցները, սրբիչները, անցնենք առաջ,
Լոգանի դիմաց գտնվում է զգեստապահարանը, որն ամբողջությամբ պատված է հայելիով, այստեղ խալաթներն են, չորանոցը, կախիչները, ձեր հագուստների համար, հավելյալ ծածկոցը, մյուս հատվածում ես ենթադրում եմ գտնվում է սեյֆը, կոշիկի շոր, թելասեղ և ցույց տամ ձեզ ննջելու համար նախատեսված հատվածը երկու մեծ մահճակալով առանձին, բազկաթոռը, սեղանը, բազմոցը, այն ճերմակ է, բայց ամբողջությամբ մաքուր է, ինչպես տեսնում եք, ոչ մի ավելորդ բան չկա նրա վրա, այստեղ TV-ն է, դարակները, սառնարանը, այստեղ նույնպես կան զովացի ճմպելիքներ, թեյի սուրճի հատվածը, բաժակներով, թեյնիկով, աշխատասեղանը, որտեղ նույնպես կա դարակ, այլին, շարժվենք առաջ, ցույց տամ ձեզ այստեղի ստանդարտ համարը, որը կոչվում է ստանդարտ C-View, անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Մենք համարի ներսում ենք և մուտքից դեպի աջ, այստեղ լոգարանն է, տվյալ կատեգորիայի համարները ինովացիա չեն անցել, բայց կարող եմ ասել, որ ամեն ինչ մաքուր է, լուսավոր, այդքան էլ հին չէ, այսպես ասած, լվացարանը, կոսմետիկ պարագաները, սրբիչները, խորշորացնող հայելին, ֆենը, այստեղ լոգա խցիկն է, սովորական ցնցողով, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցները, սրբիչները բնականաբար, լոգարանի դիմաց զգեստապահարանը, դարձյալ ամբողջությամբ հայելապատ, այստեղ հավելյալ բարձր ծածկոցը, սեյֆը, դες արդեն գիտեք թե ինչ է, մյուս հատվածում գտնվում են խալաթները, չորանոցը, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջելու համար նախատեսված հատվածը, որը բաղկացած է երկու առանձին մահճակալից, TV-ն, դարակները, որոնք հեշտությամբ բացվում և փակվում են, նրա կողքին գտնվում է սառնարանը, երկու հատ ջուր, գազավորված հյութեր, նրա կողքին գտնվում է թեյի սուրճի հատվածը, որտեղ դարձյալ կա երկու շիշ ջուր, սուրճի թեյի տեսականին, բաժակները, թեյնիկը, այստեղ աշխատասեղանն է, կամ շպարվելու հատված իր դարակով, և դուրս գանք պատշգամբ, ցույց տամ ձեզ տեսարանը պատշգամբից, այստեղից դարձյալ բացվում է գեղեցիկ տեսարան դեպի կարմիր ծովը, դեպի լողափը, հյուրանոցի այս հատվածը, ինչպես նաև պատշգամբում կան երկու ծղոտեաթոռ և սեղան։ Մենք համարի ներսում ենք և մուտքից աջ այստեղ կա չորանոց, նրա կողքին զգեստապահարանն է, մեծ տարողունակ, այստեղ է գտնվում սեյֆը, ռաժոկը, թելասեղ, կոշիկի շոր, տոպրակ, հաջորդ հատվածում զգեստապահարանի հավելյալ բարձր ծածկոցը, խալաթները, կախիչները հագուստները կախելու համար, զգեստապահարանի դիմաց գտնվում է լոգարանը, իր ֆենով, խորշորացնող հայելիով, մեծ հայելիով, խնամքի պարագաները, գլխի բախիլ, բամբակ, սանիտարական տոպրակ, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցներով, սրբիչները, անցնենք առաջ և լոգարանից դուրս և դեպի ձախ արդեն ննջելու համար նախատեսված հատվածն է, king size մահճակալով, նրա դիմաց գտնվում է հայելին, աշխատասեղանը, թեյի սուրճի հատվածը, TV-ն, բնականաբար, այստեղ մինի բարն է, սառնարան ավելի ճիշտ, որտեղ կան զովացի ճմպելիքներ, ջուր, դարակները, աթոռը իր սեղանով և դուրս գանք պատշգամբ, ցույց տամ պատշգամբից ինչպիսի գեղեցիկ տեսարան է բացվում։
Հյուրանոցում կա երկու լողավազան, որոնցից մեկը համալրված է հիդրոմերսման համակարգով։ Լողավազանները տաքացվում են տարվա ձմռան ամիսներին։ Կառավարված են հարմարավետ տապչաններով եւ հովանոցներով, ինչպես նաեւ այս տարածքում նույնպես կա բար, որտեղ all inclusive փաթեթով հանգստացողներին անվճար մատուցում են տեղական ալկոհոլ, զովացիչ ջութեր, թեյ, սուրճ։ Հյուրանոցում կա նաև մարզասրահ եւ սպա սրահ։ Մարզասրահն անվճար է, իսկ սպա ծառայությունները այստեղ վճարովի են։ Այժմ տեղափոխվենք Լողափ եւ ծանոթանանք նրա կառուցվածքի հետ։ Լողափ ունի հետաքրքիր եւ գեղեցիկ կառուցվածք, պատված է դեղին ավազով, կառավարված է հարմարավետ տապչաններով եւ հովանոցներով։ Ունի ավազե մուտք դեպի ծով, նաեւ կան առանձին հատվածներ, որտեղից աստիճաններով կարող եք մուտք գործել ծովի ավելի խորը հատված։ Լողափի տարածքում է գտնվում Նասայա ռեստորանը իր բարով, որտեղ բացի ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային խմիչքներից, նաեւ ցերեկվա ժամերին մատուցում են սնեյքեր, թեթև ընդմիջում անելու համար։ Հիմնական ռեստորանում ուտեստների տեսականին բավականին շատ է եւ հագեցած է բազում համերով։ Նախաճաշին, ճաշին եւ ընթրիքին դուք կգտնեք ձեր քիմքին հաճելի ուտեստը։ Եվ բացի հիմնական ռեստորանից կան նաեւ ձեզ հայտնի à la carte ռեստորաններ, որտեղ անվճար կարող եք վայելել ձեր ընթրիքը։ Վճարով է միայն Նասայա ռեստորանը։ Դե իսկ երեկոները ավելի գունեղ են դարձնում արտասահմանից հրավիրված արտիստները իրենց շոու ծրագրերով։
Step.